Afrikaans gesanne is hulle het kote Afghazie, Afghazie. Les hulle is in Arashwa. Genemeng met scheta. Is rustig hulle dus ek dank jy. Heel kan het even nacht in parlamente. Die maat zijn Shushikator Hiranotse. Zet Kurai Apov Genemeng. Arten nur Rayonerin. Dat was een keer of. Als je kan hier even zo weet, die wacht was het. Ճամփին տեքվեցինք ջվարի, հեն անդեղա ջվարի եկեղեցին, ստեղ էր սնս ջուրը, սարերով, շատ սիրում է, բայց, հավնացես, սնս ներքի որի չնենք չենք ավելի լավ չեր երևը, երևար, բայց հավես կա անույթ, գնանք եկեղեցս ինձ թվում է լավ տեսարան կլնի, Հա, Անայիտը վերջը լավ կետը գտավ։ Հիքյատային տեսարանը։ Սիրունը։ Այնտեղ ենք գնում։ Եսա։ Ջվարին։ Գնանք տենանք, գտնեից ինձ թվում է լավ տեսարաններ պիտի լինի։ Այստեղից Մծխետան երևում է, էսա Մծխետան։ Ու այս ենց պատմությունը, ստեղ խոսկը տալիս ենք մեր ռուսերենի մասնագետին, լսում ենք ձեզ, Անահիտը Ռաֆայելովնա։ Իմ ուներ ազատ, տամ գդի սլիվայսը շումյատ ստրույի առագվի։ Սխալ ես ասում է, աբնյավշիս բուտը ձվեսի ստրի։ Դե մորացավ տողերը, սպասի նորից ասեմ։ Նորից ասեմ, լավ, կսպասենք։ Немного лет тому назад, там, где сливаясь и шумят, обнявшись, будто две сестры, струи Арагвы и Куры, был монастырь. Да има монастырь, сранцыц ворна Арагван, ворна Куран. Ай, воч мека чигиде, батинц твуме, ворис дэгина Курана. Ինձ էլ է տենց թվում։ Որտև ինքը միշտ դեղին։ Կապտավունն էլ առագվին է, չէ։ Այստես ընց միանում են իրար։ Մծիրին։ Այո, Մծիրին ինչ որս դեղ է, որ դեղ այդ մանասկերը դեպրքիլ է։ Բայց պետք է զգուշ էլ նստե պաստորըն բարսեր կան, բարսի հետ էր կրվում։ Նա բիրիգու ենդեղ։ Բա, սենց սաղ ռուս են համարը, ռուս ժողովուրդն է սիրում սենց։ Դե բայց մենք հայ ենք, բայց էլի է կանք չէ։ Հա, ռուսական դպրոց ենք ավարտը։ Ես վեցից յոթերորդ դարում է սարքվե, սկզբից մի հատ փեդից խաչ են դրել, հետո և այլ են լավ էտ։ Սուպնինոն։ Եվ առաջի իրան Քրիստոնյա թագավորը, Միրյանը։ Ինտերնետում կնայեք, ակումլատորս է նստումա։ Հորդուց որդ է գալիս են ու Միանուն հանդիպում են իրար գրգնախարնվում Իս դու գիտես, որ հնդկական զակոնի մանուկա ուրենքները իրանց հին ես կամի է երևի չլսվի ասացիս ուրենքը ասել է ակումլատորը սպրծավ Այդ մանույի ուրենքները ուրեմն չա� Երկու գետի միացման կետում իրանություն են գտնվեն։ Ինչի արմեն։ Շատ իմանամա։ Բացատրություն չկա էտ մանույի օրենքները։ Մանուն իրա օրենքները չի բացատրում, ասմա սենց ուսչը։ Սենց չարիք գիտեք։
վատ կլնի։ Մենք սուրտեն ստեղ ենք։ Բայց լավ է հիպնոտիզիրում, չէ՞ ստեղը։ Այդ առաջի խաչը սրա վրա են դրը, խաչը ինքը երևի նոր է, բայց աշկից նոր է սարքած, մի խոսքով սենց տեղը հայեր, սիրուն լույս են գնում է, էլ չենք խորանա, շարժվեցինք մծխետի։ Անայիտը գլխակը փորձում, հետո կտենակ։ Ոչ խարի։ Մենք փորձել չեն, ես առա այդ գործարքը։ Հա, կամ։ Դե գնացինք։ Անունը ոնց է, մռոցը։ Ինչ։ Մի խոսքով Սուրբ Խաչ։ Այդ եկեղեցին։ Ջեյով էր ինչ որ։ Ջուր չպա, հա։ Այստեղ վերջապես հարազատ հայրենական ճանապարհն էր։ Խլամ։ Չել կայֆ բռնեմ խլամ ճանապարհները, կարոտել էինք այն մարդը, հենա սարեր երևացին։ Բայց լավ արեցինք եկանք էստեղ, Արմեն, որտև էնդեղից այդ մծխեցից, այդ գեղեցկությունը տենց չէր երևա։ Հա, ճիշտ է, մենք կասկածում ենք։ Նույն ուռվնի վրա է։ Նույն հարթության վրա է։ Սա բարձր է։ Գեղեցկությունը երևար։ Երեկելի ճիշտ է գրել սարերի մեջ տեղը։ Հա։ Ինչ ես ասում։ Ասում ցերետելին ճիշտ է գրել։ Մենք բնության մեջ ապրում ենք։ Եթե բոլորը դա հասկանային, բոլոր մարդկությունը։ Դե կոնկրետ ժողովուրդը հասկանում է, էլի։ Ինձ թվում է այդ կառավարությունների։ Հիմա այդ գլխակը կարող է Հայաստանի գլխակ կարող է։ Նույն մարդը, չի՞։ Ես ինչ են անում, ախր։ Լավ էր։ Ուղղ մեր վրա է գալի, աբգոն անում, բալկեսը։ Ուսենց ճակատ-ճակատը խփելու էին մեզ։ Իմի օրինակ տարունը չէր ուզնա, համել Թիֆլիսի քաղաքը գլուխը։ Ինչի համար, ես չհասկացա միտքը։ Որ ժողովրդներին կռվացնում են վլաստերը։ Այնտեղից եկանք, մծխետա 4 կիլոմետր աչքը թեքվենք։ Իսկ Թբիլիսի 19-ն, то есть 20 կիլոմետր է։ Հա, 19-ն էլ գտած, բայց է 30 գիտեմ։ Չէ, 19-ն։ Պլյուս 4 էլ մոտիկ է։ Պլյուս 4 23։ Ես ճանապարհին միած այնտեղ էր, մեզ խորհուրդ էին տվել։ Սալոբիո կոչվում է հենց։ Մծխետի մտնում եք հենց առաջինն է, ձախի վրա։ Ուրեմն վերցրեցինք գարշոկի մեջ լոբիո, սուպի նման։ Այս հենց հայտնի պերաշկիներ է ինչ-որ։ Ես արդեն իմը կեր է։ Սարսափելի մեծ, կերել ես։ Բայց թեթև է, որտև էլի չի զգացում խմորի հասկությունը։ Հա, խմորը բարակ է։ Ես մի բաժակ գինի վեկալա։ Ինչ է հետը սրնելու չգիտեմ, Անայիտը լիմոնադ, այդ ամեն ինչի համար տվեցինք 20 լարի, մեկը խնդրել էր գները ասեմ։ Տատագարներ, հավ, մի խոսքով սենց հայեր, հիմա արդեն հավեսով կգնանք մծխետա, սենց նստարաններ են, ռաթորները։ Բացի է սալատը։ Դե որ Անայիտ ասեց շատ համով է, հաշիվները տարեք։ Բացի է սալատը ավելորդ է։ Հա, մեկ էլ ասեմ, վերջապես նորմալ ծիծակ կերա, ուսանողական տարիներից հետո, Երևանում լրիվ փչացել են, աղի ինչ-որ զիբիլա դարը մեր ծիծակը, այս ենց հետաքիր պերաշկիա, ցուցնամ, որ պատկերացնեք, այ մեջը սենց է։ Ես զուրջն է, ճրճրան, ասա։ Բարակ խմորի վրա է պարշը կսում են, ոնց է մեր լամաջը, հետո պակատում են նոր,
տապակում։ Հա, դրա համար օթային է, հա։ Մեջը բարակամ։ Ամենակարևոր որ ճրճրանա։ Ճրճրան են ասում, խրշաշի էլի մի խոսքով։ Խրթխրթա։ Հա, ես գնացին մարդիկ, մենք էլ որ եկանք տեղ չկար նստելու։ Շատ հավես կերանք։ Հուլու ջան, Անահիտի ճաշերը չլներ, հետ չգնա, երևի մնա այստը, լավ են պատրաստում, ընդեղից եկանք, ու հիմա այն ուղությամբ գնանք, Անահիտին վերցնեմ, այս խորացել է, աշխատանք, հեծ նոր մտանք ծխետա, Անահիտ, ես ինչքան հասկանում, սա քուրանան է, Ա, քուրան սա այս դեղնա ջրով, այո, բայց հիլատես ջուրը ոնց որ ապակի լինի, Հա, հազիվ գնում է, չէ, մեջտեղը որ նայես գնում է, Եմի ինչ, լերմնտը վստե էղել է ասմուս։ Բայն արձանը անցանք հետ գալուց էլ չենք կարա։ Արձանը անցանք հետ գալուց էլ չենք կարա։ Դելերմնտը Կովկազը համարում էր իր երկրորդ մայրենիքը։ Բայց են հատվածը, որ կարդացիր վերջի մասն էր լավ են, ռուս թագավորներին պետի հանձնեն ինչ որտես մի բան կար։ Ոտոնց մի տա այդ պիլ սմագիլնեխ պլիտ, կատորըխ նատպիս գավարի։ Ա չոմ գավարիտ։ Ա սլավի պրոշլըն։ Ի ատոմ կակ ուդրուչոն սվային վինցոմ, կակոյտը ծար, կակոյտը գուտ, վրուչալ Հասիի սվոյ նարով։ Ա, Այս ժողովրդը հիմա նոր ազատվեց, ես աշխարում ազատվել կա այմ արդ, այս լույսի տակ երևում ա, չէ որ շարժվում ա քուրան։ Ահ, հետաքիրա ինչի ա ինքը դեղին ես ջուրելի, ծեխա ջուր ոնց որ լինի։ Կարողա կավ կա մեջը, կավից է լնի, որ չգիտեմ պտի անկապ բաներ հնարեմ անայդ։ Այ ընդեղ արդեն առագվանը, տես կապույտ գույնի։ Աստատ։ Հա, արյու շուտ գնանք մինչև արևը, հա, չի մար Կանգնել ենք, կուլտուրական, ես էլ գյուղի տները լավն են, չէ? Ոնց որ հին թիպլիս էր լնել է։ Սելի ինչ լավ ճանապարա դեպի եկեղեցի, ոնց էր են Սուրբ Պետրոսը հրոմում իչմ ես, ոնց էր կոչում, կանֆիրանդյոս էր ինչ էր են, փողոցը իչմ ես, Հա, հիշում եմ այդ փողոց, բայց անուն է չեմ կարող կու։ Ռեկո գնար չեմ հիշում։ Մուսալինի սարկած փողոցն է։ Ապրես, հա, բա գարնի տանող ճանապարհս են շլներ։ Մի ասա։ Չէ, սիրուն, սիրուն։ Նույնիսկ են ռեստորանը 7 քարը, տեսա, քար քրոջ ճանապարհ էր, մի հատ սեն ճանապարհ էլ չկար։ Ինչու հասանք։ Հետաքիրա, նայք ինչ կուլտուրական ամեն ինչ են, մեր մոտ են գյուղական շուկաների բանը չի էլ որ։ Ատմոսֆերան չի, մթնոլորդը։ Ամենաշատ ինձ երևի ես զարմացրեց, գիտես։